Բարի ձեզ, շատ հաճելի է ձեր միջավայրում ներկայացնել պատերազմի տեսության մասին բանախոսություն։ Պատերազմի տեսությունը ինքը գիտակարգ է եւ կարելի է ասել միջգիտակարգային գիտություն է, այն բոլոր գիտություններից այնտեղ ներառված կան եւ մեկ կիսամյակի չափով նվազագույն առարկայական պլան կարելի է կազմել այս դասախոսությունը կարդալու համար։ Այսօր առանձնացրել եմ մեզ համար կենցաղային եւ առօրյա իրականության համար շատ հույժ կարևոր եւ անհրաժեշտ հիպոթեզեր, որոնք որ գալիս են անցյալի հիշատակումներից եւ առհասարակ պատերազմի տեսությունից։ Նախ պետք է գիտակցենք, որ մարդկության պատմության ակունքներից ի վեր պատերազմները դրանք բնական այն իրողություններն են, որոնք միշտ հետապնդել են մարդկության պատմությանը ընդհանուր միջև այսօր, եւ մենք պետք է գիտակցենք, որ տարբեր գիտնականներ, տարբեր տեսաբաններ նշում են, որ պատերազմը ծնվել է մարդու հետ միասին պատմության ընթացքում, այսինքն դա այդքան հին է, որքան մարդը առհասարակ մորորակի վրա կա։ Եվ բոլոր տեսակի տեսություններում, բոլոր տեսակի գիտակարգերում եւ հիպոթեզերում առաջ է քաշվում մի այսպիսի կարմիր գծով անցնող հասկացություն, որը այսօր էլ է բնութագրում պատերազմը։ Սովորաբար այստեղ մի քիչ էլ սիլոգիզմ կա, մեզ թվում է, թե դա բառախաղի է նմանվում, բայց դա իրականություն է։ Եթե ուզում ես խաղաղություն, պատրաստվիր պատերազմի։ Այս արտահայտության մեջ ամփոփված է ամբողջ էությունը ռազմական գործողությունների եւ պատերազմի, որը մարդկության կեցության բնականոն երևույթներից է։ Ինչ է կարծում, ինչու Հայաստանում պատերազմը ավելի շատ ոչ թե ռացիոնալ գիտության համակարգում է դիտարկվում, այլ էմոցիոնալ, զգացմունքային։ Թերևս այս ռետորական հարցը հնչեցնելով ես նաեւ պատասխանը կուզենամ նշել, որ մենք գրեթե 1000 ամիա, մոտ 1045 թվականի անի անկումից հետո, կործանումից հետո, երբ որ պետականազուրկ դարձանք, գրեթե բոլոր տարածաշրջանային պատերազմները ուղղակի առնչություն չունեին մեր պետական համակարգերին եւ մեզ։ Մենք ծառայում էինք իբրև թատերաբեմ եւ բոլոր ռազմական գործողությունները, որոնք ընթանում էին խոշոր տերությունների միջև, ընթանում էին Հայաստանի վրա որպես մարտադաշտ, եւ այդ ամբողջ պատերազմի բերը, դժվարություններն ու դառնությունը հայ ժողովուրդը կրում էր իր վրա, սակայն պատերազմի բերած վերջնական արդյունքները երբևիցե չէին անդրադառնում մեր սոցիալ-տնտեսական տիրույթների վրա, որտեղ ժամանակակից աշխարհում դուք շատ լավ գիտեք, որ պատերազմները ինչպես անկումների, կործանումների եւ ջախջախիչ ողբերգական ավարտների պատճառ են հանդիսանում, այնպես էլ թռիչքների, մեծ նվաճումների եւ թռիչքաձև զարգացման պատճառ են հանդիսանում։ Այն նորմալ իրողություններում, որտեղ պետությունները եւ հասարակությունները գծային զարգացում են փորձում ապահովել, ռազմական գործողությունների ընթացքում կարող են թռիչքաձև զարգացում ունենալ եւ հայտնվեն մի այնպիսի զարգացման հարացույցում, որը բնական էվոլյուցիոն զարգացման հարացույցով հնարավոր չէր երբևիցե հասնել։ Սա մենք դիտարկում ենք նաև հզոր պետությունների, որ այդքան շահագրգռված են, չէ՞, գերտերությունները ռազմական գործողություններով այնպիսի արդյունքներ ապահովեն սեփական երկրների համար, որոնք սովորական զարգացման իրավիճակում անհնարին կլիներ գրեթե։ Պատերազմի տեսությունը կարելի է ասել, որ մեր թվարկությունից առաջ ռազմարվեստի տրակտատների միջոցով են մեզ հասել, մասնավորապես աչքի են ընկնում չինացիները, ինչպես միշտ որպես հարուստ քաղաքակրթական փորձ ունեցող ազգ, նրանք կարողացել են իրենց քաղաքակրթության ծիրում այնպիսի երկեր զարգացնել եւ առաջ բերել, որոնք ակտուալ են, արդիական են ընդհուպ միջև մեր օրերը։ Դրանցից ամենահայտնին Սունցզիի երկ ռազմարվեստի մասին գիրքն է, եւ այդ Սունցզիի երկ ռազմարվեստի մասին գիրքը, երբ որ մենք ընթերցում ենք, պետական կառավարման համակարգի ամբողջ ներառականությունը այնտեղ կա։ Եվ կետերով նշվում է, թե պատերազմի եւ ռազմական գործողությունների համար ինչ է անհրաժեշտ եւ ինչ անհրաժեշտ չէ։ Այնտեղ մասեր կան, որ մենք կարող ենք դասեր քաղել ընդհանուր միջև մեր օրերում Հայաստանի Հանրապետության համար, հետեւյալ հետաքրքիր համեմատականն է բերում։ Ասում է, երբ դուք թույլ եք քան ձեր հավանական թշնամին, պետք է ամեն կերպ փորձեք խուսափել պատերազմից։ Երբ ձեր ուժերը հավասար են, ապա հետաձգեք ռազմական գործողությունները այնքան ժամանակ, որքան դա հնարավոր է։ Երբ դուք ուժեղ եք ձեր հակառակորդից, անպայման սկսեք պատերազմ եւ ջախջախիչ պարտության մատնեք նրանց։ Բայց եւ մեկ այլ միտք է առաջ բերում, ասում է, եւ որ դուք թույլ եք հակառակորդից, բայց հակառակորդը այնուամենայնիվ ձեզ վրա հարձակվում է ռազմական գործողություններ իրականացնելու համար, մի փախչեք ձեզ բաժին հասած մարտական գործողություններից։ Անկամ եթե դուք պարտվեք, դուք կվաստակեք շանս պատմության հարացություն որևէ մի շրջափուլում նորից էլի վերագտնելու ձեզ։
Մինչդեռ պատերազմից խուսափած թույլերը անգամ կորցնում են այդ շանսը ընդմիշտ։ Եվ մի շարք հմտություններ է առաջ քաշում, ինչպես է կարելի պարզել, թե մենք թույլ ենք, թե թույլ չենք, իսկ հակառակորդը ուժեղ է, թե ուժեղ չէ։ Եվ այսպիսի մի հիպոթեզ է առաջ քաշում, ասում է, եթե դու գիտես քեզ եւ չգիտես քո թշնամուն, ապա մի սկսիր պատերազմ։ Դու կպարտվես։ Եթե դու գիտես թշնամուդ, բայց չգիտես ինքդ քեզ, ապա կրկին մի սկսիր պատերազմ։ Լավագույն տարբերակը, երբ որ դու ճանաչում ես ինքդ քեզ եւ ճանաչում ես թշնամուն։ Եվ բազմաթիվ կետեր էլ է առաջ բերում, որոնցից ամենաառանցքայինը, որ կարելի է նրա երկրազմարվեստի մասին աշխատությունից նշել, դա ուղին է։ Ասում է, երբ որ ժողովրդի ուղին համընկնում է առաջնորդի ուղու հետ, երբ որ առաջնորդի եւ ժողովրդի միջև կա ներդաշնակություն եւ բոլորի ճանապարհը համընկել են եւ միևնույն են դարձել։ Մյուսը երկինքն է, որ ասում է, դա եղանակային պայմաններն են եւ այլն, այն ամեն ինչը, ինչ որ ազդում է ժամանակը, տարածությունը, պատերազմի ռազմական գործողությունների վրա, ընդ որում հազարավոր տարիներ հետո, արդեն 19-րդ դարում, մյուս կարևորագույն ռազմարվեստի տեսաբաններից մեկը Կլաուզևիցը իր պատերազմի մասին աշխատության մեջ համանման մոտեցումներ առաջ բերում է, առաջ քաշում է, եւ նա առաջիններից էր, որ պատերազմը համարում է այն ոչ օրինաչափ իրողություններից մեկը, որտեղ բոլոր հաշվարկները չեն աշխատում։ Ըստ Կլաուզովիցի, թղթի վրայի պատերազմը միշտ տարբերվում է իրական գետնի վրա պատերազմից։ Ասում է, հնարավոր չէ միջև վերջին մանրուկները հաշվարկել եւ միջև վերջին հանգամանքները պարզաբանել ու հասկանալ ամբողջ պատերազմական իրողությունների հարացույցը, որովհետեւ պատերազմները դրանք քաոտիկ իրողություններ են։ Եվ օրինակ է բերում, որ դուք կարող եք նրա գրքում գտնել Կլաուզովիցը, ընդ որում այն տեսաբաններից էր, որ չէր խորշում տարբեր հանրամատչելի օրինակներից, ասում էր, պատկերացրեք, որ զբոսաշրջիկը ճանապարհորդություն է նախապատրաստում A կետից դեպի B կետ։ Եվ նա քարտեզով պատկերացնում է, թե ինչ սարերի վրայով պետք է անցնի, թե որ ճանապարհը ինչով պետք է անցնի, նժույգով պետք է անցնի, ճանապարհները ինչպիսի պետք է լինեն եւ այլն։ Բայց արի ուտես, երբ որ այդ իրողությունը գալիս է եւ պետք է ճանապարհորդության ընկնի, ապա պարզվում է, որ ճանապարհները խութեր ունեն, ավիրված են։ Ձին նժույգը ի վիճակի չէ նրան այդ բեռներով հանդերս կրելու եւ հորդարատ անձրև է սկսվում այդ ժամանակահատվածում։ Պատկերացնու՞մ եք հանգամանքներ, որոնք որ ըստ էության նա չէր կարողացել հաշվարկել թղթի վրա իր ծրագրած արշավի համար, բայց պատերազմը նույնն է։ Եվ նա համարում է, որ կան մի շարք հանգամանքներ, որոնք բնութագրում են պատերազմը։ Առաջինը դա մշուշն է, պատերազմի մշուշը։ Պատերազմի մշուշ ասելով նա ասում է, որ ռազմական գործողությունների եւ պատերազմի թատերաբեմի ոչ ամեն ինչը դու կարող ես հաշվի առնել եւ շատ-շատ հանգամանքներ պարզվում են հենց տվյալ իրողությունում եւ նկարագրում է իրավիճակներ, երբ որ մարախուղ է լինում, բնական երևույթ է, չէ՞, այդ մշուշը։ Զորքերը դեմ հանդիման ընթանալու պարագայում շատ հաճախ իրար չեն նկատում հեռավորության վրա մարախուղի պատճառով, շատ հաճախ ստացվում էր այնպես, որ իրար հակնդեմ բանակներ դուրս էին գալիս իրար դեմ պատահական մարախուղից եւ հենց այդ իրավիճակում մեկնարկում էին մարտական գործողությունները։ Հիմա դուք կասեք 19-րդ դարից չափազանց շատ ժամանակ է անցել եւ հիմա տեխնոլոգիական դարաշրջանում ենք ապրում, ապա այդ պատերազմի մշուշը բավականաչափ սենսորներ կան, հատուկ միջոցներ կան, արբանյակային կապի միջոցով եւ այլ տեղորոշիչ սարքերի միջոցով կարող ենք դա իրականացնել, բայց արի ուտես, որ ժամանակակից իրողությունները ոչ միայն կարողացել են հայտնաբերել այդ պատերազմի մշուշում թաքնահարույց երևույթները, այլ նաեւ ստեղծել արհեստական պատերազմի մշուշներ, օրինակ ծխածածկույտներ, խլացուցիչ սարքավորումների միջոցով, ապա տեղորոշիչ միջոցներ եւ այլն եւ այլն։ Հաջորդ կարևորագույն հանգամանքը, որ Կլաուզովիցը նշում էր, դա պատերազմի խութերն են։ Այն ամեն ինչը, ինչ որ ծագում է ռազմական գործողությունների ընթացքում, այդ բեռը, այդ տաժանակիր աշխատանքը, եւ յուրաքանչյուր տղամարդ պետք է գիտակցի, որ պատերազմը առաջին հերթին ծանր աշխատանք է, ֆիզիկական ծանր աշխատանք, որի ընթացքում մարդը իր գերլարման, ուժերի գերլարման միջոցով է կարողանում արդյունավետություն ապահովել։ Եվ հետևյալ հիպոթեզն է առաջ քաշում. բանակներից հաղթում են այն բանակները, որոնք կարողանում են վճռորոշ պահի ժամանակ ուժերի գերլարում դրսևորել եւ կամքը պարտադրել թշնամուն։ Ալեգորիկ համեմատությամբ պատերազմները նա համեմատում է երկու մենամարտող մարտիկների հետ։
Ընդ որում Կլաուզովիցից փոքրինչ մի քիչ ավելի հետ գալով պետք է կարողանանք նշել հետևյալը, որ ժամանակի ընթացքում մարդկության սոցիալական պատմության գաղափարախոսական եւ փիլիսոփական հենքն է պայմանավորվել պատերազմների ընթացքը եւ հարացույցը։ Նախկինում, երբ որ մենք գիտենք, կար ֆիզիոկրատների տնտեսագիտական ուսմունքը, իսկ ֆիզիոկրատները գիտեք, ֆիզիոս եւ կրատես բառերից է կազմված բնության իշխանություն, համաձայն ֆիզիոկրատների այն տերությունները, որոնք մեծ քանակությամբ բնական ռեսուրսներ էին կարողանում տիրապետման տակ վերցնել, նրանք հաղթանակ էին տանում ի վերջո։ Եվ պատկերացնում եք այդ ուսմունքը, տնտեսագիտական, որը ստեղծվեց ի հեճուկս տնային տեսության, հին հունական օյկոս եւ նոմոս գաղափարախոսության, բերեց նրան, որ սկսեցին ավելի շատ տարածքներ նվաճվել, ավելի շատ քաղաքակրթություններ ոչնչացվել, այլոց սոցիալ-տնտեսական տարածքները սեփական տնօրինման տակ վերցնել, դրա հետևանքով աշխարհակաղակականությունը սկսեց զարգանալ, ռացելի փիլիսոփայությունը սկսեց զարգանալ աշխարհակաղակականության մասին, որտեղ կենսատարածք հիպոթեզը առաջ քաշվեց եւ այլն, եւ այլն։ Այսինքն, եթե պարզունակ լեզվով ասենք, ստացվում էր այնպես, որ գոյամիջոցները սահմանափակ են, իսկ մարդիկ անընդհատ շատանում են։ Եվ այդ մալթուսականության տեսության մեջ էլ ընկավ այդ հիպոթեզը, որտեղ ասվում էր գոյամիջոցները ավելանում են թվաբանական պրոգրեսիայով, իսկ մարդկանց թիվը երկրաչափական պրոգրեսիայով։ Հետևաբար մենք մեր գոյամիջոցական միջոցների տիրապետման համար անընդհատ պետք է մղենք պատերազմներ եւ այլն եւ այլն։ Շատ կարևոր է գիտակցել, որ բացի տնտեսական հիպոթեզերից պատերազմի ռազմարվեստի տեսության զարգացման համար մեծ ազդեցություն ուներ նաև դեմոգրաֆիական տեսությունը, որտեղ նշում էր, որ այն ազգերը, որոնք երիտասարդ են համարվում, բնակչության 60%-ից ավելի, երբ որ երիտասարդներ են լինում, այդ էներգիան այնքան մեծ է լինում, գիտաբառը պասիանարն է, որ ասում են, որ նրանք միտված են լինում այլոց նկատմամբ ագրեսիա կիրառելուն։ Եվ եթե դուք տեսնեք մերձավոր արևելյան իրողություններում, ապա արաբական քաղաքակրթությունը, թուրքական քաղաքակրթությունը, նրանք երիտասարդ քաղաքակրթություններ են համարվում, որտեղ երիտասարդների տեսակարարքը շիրը շատ ավելի մեծ է նրանց հասարակության մեջ եւ շատ ավելի ագրեսիվ քաղաքականություն են իրականացնում իրենց հարևանների նկատմամբ, ինչը չենք կարող ասել ծերացող հասարակությունների մասին։ Սա պատերազմի տեսության դեմոգրաֆիական հատկանիշն է։ Ընդ որում, քաղաքակրթությունների տեսությունն էլ կա, որտեղ առաջ են քաշում հիպոթեզեր, ընդ որում քաղաքակրթությունների մասին խոսել են եւ Արնոլդ Թոյմբին, առանձնացնելով իր քաղաքակրթությունների առանձնահատուկ տեսակները, եւ Սամուել Հենթինգտոնը 8 քաղաքակրթություններ էր առանձնացրել, ընդ որում Հենթինգտոնի կարծիքով քաղաքակրթությունների հատման կետում ձևավորվում են պայթունավտանգ իրողություններ։ Եվ այն հատվածներում, որտեղ քաղաքակրթությունները հատվում են իրար, միշտ ռազմական գործողություններ են լինում, պատերազմներ եւ այլն եւ այլն։ Միայն այս իմ բանախոսության մեջ կսահմանափակվեմ Կլաուզովիցի ասացներով, որովհետեւ այնտեղ բազմաթիվ կան Հենրի Ժոմինի ասացները պակաս չեն ռազմարվեստի մասին, Լուդենդորֆի տոտալ պատերազմներ գիրքը ոչ որևէ բանով չի զիջում, օթային գերակայության մասին կարող եք կարդալ, դրանք իրողություններ են, որտեղ փաստում են մի հետեւյալ հանգամանքը. պատերազմներում հաղթում է այն կողմը, որը կարողանում է ժամանակի մեջ բերել նոր արարություն։ Պատերազմը դա այն իրողությունն է, որի պարագայում նորը միշտ հաղթանակ է տանում հնի նկատմամբ։ Սա պետք է ֆիքսենք, ընդ որում դեռևս անտիկ շրջանից, երբ որ մակեդոնացու արշավանքները նայեն, կտեսնենք, որ մակեդոնացին առաջինն էր, որ կիրառեց շախմատային դասավորվածքը ընդեմ ֆլանգների, թևերի, կենտրոնական, ձախակողմյան եւ աջակողմյան, որ դարեհն էր առաջ բերում իր զորքը այդպես։ Այնուհետեւ հետագայում արդեն պատմության ընթացքում հռոմեական կայսրությունը կարողացավ մեծ քանակությամբ հաղթանակներ տանել, որտեղ դիսցիպլինա կարողացավ եւ ստանդարտներ կարողացավ ներմուծել այդ իրենց լեգիոնների շարվածքների եւ նրանց սպառազինության միջոցով։ Այնուհետև մոնղոլական կոգոնատը, երբ որ կարողացան մետաքսը օգտագործել իբրև հանդերցանք, իսկ մետաքսով հանդերցված զինվորին նետահարելը շատ ավելի դժվար էր լինում եւ սպանելը, որովհետեւ մետաքսը հետն էր խոցում մարմինը, շատ հեշտությամբ նետը կարողանում էին հանել եւ կողքի հարակից հյուսվածքները չէին վնասվում, ողջ մնալու հավանականությունը մեծանում էր։ Տիգրան Մեծներ կիրառել բավականաչափ նորամուծություններ, օրինակ մենք գրականությունից գիտենք, որ Տիգրան Մեծը ուներ ձայնարկու գունդ, գիտեք, չէ՞, դա հոգեբանական պատերազմներին հարիր նշանակություն ուներ, երբ որ ձայնարկու գունդը մեծ աղմուկ էր արձակում, թշնամուն թվում էր, թե ահռելի քանակությամ զորաջոկատ է մոտենում, բայց արի ուտես, որ սա ընդհանրապես շատ լավ
ձայնային տվյալներ ունեցող տղամարդկանց համախումբեր, որոնք կարողանում էին այդ ահարկու ձայնը հանել։ Ընդ որում, այդ ծանր հեծելազորի սկզբունքները, որը նոր արարություն էր, լայնալիճ աղեղի հատկանիշը, որը ներմուծեց Տիգրան Մեծը, սա էր պատճառը, որ հաղթանակներ էին տանում։ Նապոլեոնյան պատերազմներում մենք գիտենք, որ նախկինում կար պատվո կոդեքս, որ տղամարդը առավել եւս զինվորականի համազգեստ հակած հատակին հայտնվելու իրավունք չուներ, անգամ եթե նրա վրա կրակում են։ Պետք է զգաստ կանգնած առաջ գնար եւ դա պատիվ չէր բերում, որ նա, ասենք, սողալով կարողանար ինչ-որ մի տեղ անցնել։ Նապոլեոնը փշրեց այդ հանգամանքը։ Կարևորեց, ասեց, տղամարդու գլխավոր ֆունկցիան ոչ թե առաջին իսկ հարվածներում զոհվելն է, այլ իր հայրենիքը պաշտպանելն է, իսկ պաշտպանության մեթոդները բազմազան կարող են լինել, եթե հնարավորություն ունես ողջ մնալու համար անգամ որոշակի հատված սողալով անցնես, պետք է անցնես։ Եվ Նապոլեոնը իր ռազմարվեստի բարեփոխումների միջոցով կարողացավ մեծ քանակությամբ հաջողություններ արձանագրել։ Ժամանակակից իրողություններում էլ ենք տեսնում, որ մեր պատերազմի ընթացքում, շատ են խոսում 44 օրյա պատերազմի ընթացքում, ինչու էր, որ մենք անընդհատ ասում ենք, որ տարածաշրջանի մարտունակ բանակը մենք ենք եւ այլն, բայց ամեն ինչ ասքան ողբերգական եղավ։ Պետք է գիտակցենք, ամփոփելով մեր իրողությունների համատեքստում սա ասենք եւ ամփոփենք, պետք է գիտակցենք, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը կառուցված էին 20-րդ դարի բանակներին համահունչ տեխնոլոգիայով եւ ավանդույթներով, եւ 20-րդ դարի զինված ուժերի համատեքստում հաջողված բանակ էինք կառուցել, որովհետեւ այդ բանակի ճարտարապետության հիմքում մարդիկ էին սպաներ էին, որոնք որ խորթային միության զինված ուժերի համատեքստում էին ուսումնառություն ստացել։ Բայց Ադրբեջանը կիրառեց 21-րդ դարի բանակներին համահունչ մոտեցումներ։ Այն, ինչ որ մենք չէինք հասցրել կատարել, մի շատ սուբյեկտիվ եւ օբյեկտիվ պատճառներով նկատի ունենալով դա։ Նախ առաջին հերթին, որ մենք չկարողացանք դուրս գալ ռուսական այդ իրողությունների համատեքստից, իսկ դա ավելի չէր ոչ միայն մեզ համար, այլ հենց ռուսների համար ուկրաինական պատերազմ ենք տեսնում, ոչ թե ռուսները մեզ թույլ չեն տալիս, այլ նրանք էլ չէին տիրապետում դա, եւ մենք այդ ծիրից դուրս չգալով մնացինք նույն արժե համակարգի մեջ։ Իսկ Ադրբեջանը պատմական իրողությունների բերումով տարածաշրջանում գտավ քաղաքակրթական արժեհամակարգին մոտ մի պետություն, որը արևմտյան լավագույն ստանդարտներին հաղորդակից էր, դա Թուրքիան էր։ Եվ Թուրքիայի միջոցով կարողացան այդ ժամանակակից արևմտյան հրամանատարում հրամանի միջոցով սկզբունքները մի շնքմանդ Միացյալ Նահանգներում ստեղծված ներմուծել Ադրբեջանում, ինչը արդյունավետ դարձավ։ Հիմա մենք ունենք մեր առջև մի խնդիր։ Սպասարկելով Հայաստանի Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարության կողմից խաղաղության օրակարգը առաջ քաշված, պատրաստվել հերթական պատերազմներին, որովհետև պետության հիմնական խնդիրն է պատրաստվել հավանական ամենածայրահեղ եւ վտանգավոր իրողություններին, որոնք կարող են հասցվել հասարակությանը։ Սա պետք է գիտակցենք եւ ապագա պատերազմների համատեքստում Հայաստանի Հանրապետությունը պետք է թռիչքաձև զարգացում կատարի եւ Կլաուզովիցի ռազմարվեստի համաձայն, Սունցզի ռազմարվեստի համաձայն, ընդ որում նրանք արդիական են։ Սունցզի մոտեցումները անգամ փոթորիկ անապատում օպերացիայի ժամանակ են կիրառել Միացյալ Նահանգների զինված ուժերը։ Մենք պետք է իմանանք, որ Ռուսաստանի Դաշնության ներկայիս ռազմավարությունը Սունցզի վրա է հիմնված։ Միացյալ Նահանգների ռազմավարությունը Կլաուզովիցի աշխատությունների վրա են հիմնված։ Մարդիկ են, որոնք պատմության մեջ չեն հնանում։ Մոտեցումները փոխվում են, տեխնոլոգիաները փոխվում են, բայց գլխավոր արժեհամակարգերը մնում են նույնը։ Այսքանը կուզենայի ասել, ցավոք ժամանակի սղության պատճառով շատ ավելին չեմ կարող հասցնել ասել, որտեղ թեման ծավալուն է, մեծ քանակությամբ գրականության բազա կա, ես պատրաստ եմ բոլորիդ հետ կիսվել այդ գրականության բազայով, ասել թե ինչ կարելի է ընթերցել, նախնական կառաջարկեմ, որպիսի Ստեֆան Ցվեգի մարդկության աստեղային պատմությունը ընթերցել, այնտեղ մի բան կա, ամբողջությամբ պետք չի, ընդամենը մի ենթավերնագիր կա, Կոստանդնոպոլսի առումը։ Կարթացեք, թշնամուն լավ ճանաչելու համար պետք է գիտակցենք, որ թուրքերի մոտ մի շատ կարևոր հատկանիշ կա, որ նրանց անդադ հաղթանակ է բերում։ Նրանք հավատում են իրենց հաղթանակին։ Այս առումով ես կարծում եմ, որ թշնամուց սովորելու բան ունենք։ Շնորհակալություն ուշադրության համար։